Պարոն Պապյան, Փաստորեն Բևերը հայտարարեց հանրահավաքի օրը սեպտեմբերի 21-ը, այսինքն սա Բևերի ասած X պահն է արդեն։ Սանով մենք սկսում ենք հանրահավաքների հերթական շարք, որը որակապես նոր ժամանակափուլում է, որովհետև այն ինչ որ Բևերը ասում էր նախկին հանրահավաք, որ գալիս է այլ իրավիճակ, որ աշխարհական փոփոխությունները տեղեր են, մենք տեսնում ենք սա մեր աչքի առաջ է։ Եվ այդ X պահը կլինի հասունացման շրջանով և վստահաբար դա գալու է մի այնպիսի ժամանակահատված, որ մենք իրապես կկարողանանք իհարկե աշխարհականը բարենպաստ պայմաններով անկախ Հայաստանի նախադրյալ և հիմքերը ստեղծել։ Պարոն Պապյան, տեսեք, Բևերը այս այցը ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակի և իր պատվիրակության այցը աննախադեպ է համարում, սակայն եղան նման տեսակետներ, որ ավելի վաղ էր պլանավորած այս այցը, այնպես չի, որ հենց այս սահմանային լարվածության և պատերազմական իրավիճակով էր պայմանավորված, ձեր դիրքորոշումը ինչպիսին է։ Այո, ավելի վաղ էր պլանավորված, դրանից այս այցի կարևորությունը չի նվազում, այսինքն այցը մնում է այց, ԱՄՆ-ի երրորդ պաշտոնյա, այցը մնում է երրորդ պաշտոնյա, ուղղակի սա այո համընկավ կարևորագույն և դժվարագույն մի փուլի և գիտեք, ուրիշները գուցե և հրաժարվեին նման այցելությունից, գուցե և հազար տեսակ պատճառ բռնել, նայեք մեր այսպես կոչված դաշնակիցները շաբաթ տևում մինչև իրանք պիտի գնացնեն, իսկ Փելոսին իսկույն եկավ, այնպես որ շատ գնահատելի է և կարծում եմ իշխանությունները այս 1.5 օրը, որ պիտի գտնվի այստեղ, վստահաբար պիտի ճիշտ կնեն, օգտագործեն հստակ ծրագրեր Միացյալ Նահանգների առաջին հերթին անվտանգության և երկրի պաշտպանության առումով։ Ինչ է կարծում, նկատում եք այս իշխանությունների կողմից արդեն իսկ տրամադրությունների փոփոխություն նկատի ունեն այն, որ հապկից դուրս գալ, արևմուտքի հետ սերտ կապեր արդեն իսկ… Ես չգիտեմ արդյոք իրանց համարձակությունը և խոհեմությունը կբավարարի հապկից դուրս գալու քայլեր անել, բայց փոփոխություններ նկատում եմ, կարծում եմ բոլորն են նկատում։ Մեր իշխանությունները պատեապատ իշխանություն են, իրենք հասկանում են, որ Ռուսաստանը, Պուտինը թուլանում է, արևմուտքը ուժեղանում է և շատ հավանական է, որ մի քանի ամիս հետո մենք ականատես լինենք, որ իրանք ոնց ասած մեր խոսքը կտրեն և մեզ ներկասեն, որ ուր ենք մենք, երբ որ իրենք արևմտյան կողնորոշում ունեն, այո, իրանք անելու են, բայց ելնելով պատեապաշտությունից, մերը համոզում է։ Մենք տարիներ շարունակ մեր համոզմունքով, հալածվելով, քրեական գործերի տակ ընկնելով, ժամանակ ծախսելով, առողջություն ծախսելով, շատ-շատերը ձերբակալվելով, շատ-շատերը մեր գործընկերների զոհվելով սահմաններին եւ այլն, սրան գնացել ենք, այնպես որ այո, պատմական զարգացումը անխուսափելի է։ Իսկ պատմական զարգացման մայրուղին դեպի արևմուտք այ դեպի այդ զարգացած երկրները։ Կարող ենք ասել, որ Հայաստանի ապակա աղութացման պրոցեսը արդեն իսկ մեկնարկել է։ Այո, կարող ենք ասել, ըստ էության դա մեկնարկել էր այն ժամանակներից, որ մենք սկսեցինք դրա մասին խոսալ և այլն, բայց սա որակապես այլ փուլ է, որտեղ վստահեցնում եմ ձեզ, նման, այսինքն այցը նախանշում է իրենով արդեն այլ որակ, այլ մակարդակը և դա հասկանում են բոլորը, միայն նայեք բոլոր թերթերը, Ռուսաստանի արձագանքը, Բաքվի, Անկարայի, բոլորը հասկանում են, որ ի վերջո սա հերթական ու սովորական այց չէ, հատկապես Պելոսին, որը դեմոկրատական կուսակցության երկրորդ դեմքն է և երկրի երրորդ դեմքը, բացի այդ դա տասնամյակներով համոզված հայկական հարցերի կողմնակից է եղել և ինքը այս բոլորից շատ լավ տեղյակ է։ Պարոն Պապյան, եւ այս պահին ճիշտ է, խաղաղություն է, պատերազմական գործողություններ չկան, սակայն վտանգ տեսնում եք, որ կրկին հարձակում կլինի, թե այնուամենայնիվ հետևություններ կանի Բաքուն։ Իհարկե որոշակի հետևություններ կանի, բայց Բաքուն այն երևույթն է, որ ամեն մի առիթ ինքը օգտագործելու է մեզ վնաս պատճառելու, արձակվի, գնդակոծի, անպաշտպան քաղաքներ ռմբակոծի եւ այլն, դրա համար էլ մեզ պետք է իսկական ճիշտ ամուր դաշնակից։ Հիմա տեսեք, մի փոխնախարարի զանգի շնորհիվ 3 օրա կրակոշ չկա, ընդամենը փոխնախարար Ալիևին զանգեց, բայց ինքը հասկանում է, որ երկրի փոխնախարարն է։ Այո, վտանգը կա, երբ որ Պելոսին գնա, մենք տեսնում ենք նաև Ռուսաստանի այն դիրքորոշումը, երբ որ լղոզում է այս ամբողջը զոհին հարձակման և ագրեսորին նույնականացնում, հաստակեցում չկա, իհարկե փորձելու են, ինչքան Հայաստանի
պետականության վերակերտումը մոտենում է, այնքան մեր թշնամիները ակտիվանալու են։ Բայց սա գիտեք լավ է որն է, որ այդ փորձություններից ու տարապանքից հետո մենք հաղթանակով ենք դուրս գալու եւ այլ պետություն ենք ունենալու։ Շնորհակալ եմ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։